Թուրքիայի կողմից Սիրիայի հյուսիսում ռազմական գործողություն սկսելուց մեկ շաբաթ է անցել այսպես կոչված շփման գծում, որտեղ մինչև այդ պարեկություններ անում ԱՄՆ զորակազմը և դրանով բաժանում Թուրքիան զինված ուժերի ու սիրիացի քրդերին, այժմ տեղակայված է Ռուսաստանի ռազմական ոստիկանությունը, ռազմավարական նշանակություն ունեցող Մամբիջ քաղաքը, ինչպես նաև Ռաքա քաղաքը անցել է Սիրիայի կառավարության վերահսկողության տակ, որի հիմնական աճակիցն ու դաշնակիցը հենց Ռուսաստանն է։ Ստացվում է, որ Ռուսաստանը այժմ պաշտպանում է ոչ միայն սիրիական ռեժիմը, այլև Թուրքիայի զինված ուժերի դեմ արտեմ մնացած քրդերի շահերը, որոնք ամերիկյայի զորախմբի դուրսբերումից հետո գործարք կնքեցին Ասադի ռեժիմի հետ, դրանով իսկ 8 տարվա ընթացքում սիրիական կառավարական բանակի համար առաջին անգամ ճանապարհ բացեցին դեպի հյուսիս։ Մենք միշտ ասել ենք, որ ճանաչում ենք թուրքական զինուժի շահերը նրանց սահմանային անվտանգության ապահովման համար։ Միևնույն ժամանակ մենք կողմ ենք, որ Դամասկոսի եւ Անկարայի միջև Ադանայի 1998 թվականի համաձայնագրի հիմքով գործնական համագործակցություն ձևավորվի։ Տեղում երկրների զինվորականները պիտի սահմանեն նման համագործակցության կոնկրետ պայմաններ, եւ մենք պատրաստ ենք օգնել այս երկխոսությանը։ Ռեջեփ Թայիփ Էրդողանը դեմ չէ նման զարգացումների, ըստ նրա միակ բանը, որ Թուրքիան ցանկանում այսպես կոչված անվտանգ գոտին քրդերից ազատելն է, եւ այդ տարածքում գտնվող 4 միլիոն սիրիացիներին վերաբնակեցնելը, որոնք ապաստան են գտել Թուրքիայում սիրիական քաղաքացիական պատերազմից ի վեր։ Խաղաղության աղբյուր գործողությունը կավարտվի այն պահին, երբ կհասնենք Մանջիբից մինչև Իրաքի հետ սահմանի 30-35 կիլոմետր տարածքը։ Գործողությունը կշարունակվի մինչև քուրդ զինվորները վայր չընդնեն զենքը եւ չլքեն մեր անվտանգության գոտին։ Մեզ չի անհանգստացնում կառավարական բանակի Մանբիջում գտնվելը։ Միակ բանը, որ մենք ցանկանում ենք, ահաբեկչական կազմակերպություններին տարածքից հանելն է, ինչը կարող է իրականացվել ինչպես Ռուսաստանի, այնպես էլ սիրիական ռեժիմի կողմից։ Երբ ես կհանդիպեմ Պուտինին, նրան քարտեզ ցույց կտամ ինչպես ռուսերենով, այնպես էլ թուրքերենով։ Առաջիկա օրերին Ռեջեփ Թայիփ Էրդողանը կհանդիպի Ռուսաստանի նախագահին, մինչ այդ էլ նա արձականքում է Վաշինգտոնի կողմից կիրառվող պատժամիջոցներին։ Ըստ Էրդողանի, Անկարան անհանգստացած չէ ԱՄՆ-ի պատժամիջոցներից և մտադրություն չունի բանակցությունների սեղանի շուրջ նստել ահաբեկչական կազմակերպությունների հետ։ Վաշինգտոնում չի բացառվում պատժամիջոցների խստացումը։ Մենք շատ խիստ կլինենք Թուրքիայի նկատմամբ կիրառել ենք խստագույն պատժամիջոցներ, այնուամենայնիվ, եթե պատժամիջոցները ազդեցություն չունեցան, մենք կարող ենք ավելին, այդ թվում Պողպատի վրա բարձր սակագների սահմանումը։ Դրա զուգահեռ Անկարայ է ժամանել ԱՄՆ-ի կառավարության պատվիրակությունը, որի կազմում են փոխնախարար Մայք Փենսը, պետքարտուղար Մայք Փոմպեոն և նախագահի ազգային անվտանգության հարցերով փոխնախարար Ռոբերտ Օբրեյենը։ Անցյալ շաբաթվա ընթացքում խաղաղության աղբյուրի հետևանքով բացի վրաց զորամիրավորների զոհվել են տասնյակ խաղաղ բնակիչներ, ավելի քան 500 վիրավորներ պատերազմային գործողությունների պատճառով իրենց տները լքածների թիվը հասել է 27500-ի, այդ թվում 7000-ը երեխա։